Ժողովուրդ ողջույն, խնդրում եմ ձայնիցս հանկարծ չվախենաք, չէ ես հիվանդ չեմ, ընդամենը ձայնս է կտրված։ Ուրեմն ինչ եմ ուզում ձեզ ցույց տալ, այսօր գնացել էի Դավիթի երկրորդ դասարանի ավարտական հանդեսին ու ուզում եմ որ դուք տեսնեք, թե ինչպես են ամերիկյան դպրոցում օտար ազգի երեխաները պարում հայկական երաժշտության տակ։ Չնայած Դավիթ հենց պարն էլ ցույց կտամ, ես անունը դրել եմ Չուկչաների պար, բայց դուք էլ նայեք։